Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք բանակցությունների մասնագետ Բոստոնոհայ Արթուր Մարտիրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Այսօր խոսենք տարածաշրջանային զարգացումներից Հայաստանի շուրջ և փորձենք հասկանալ, թե Հայաստանի շահերը որտեղ են և ինչպես են սպասարկում։ Այսօր տեղեկացանք, որ Հայաստանի տարածքում ԵՄ քաղաքացիական առաքելության կազմում սկզբնական փուլում կլինի մոտ 400 դիտորդ։ Այս առաքելությունը շատ գովազդվեց Պրահայի հանդիպումից հետո և շատերը Հայաստանում հույս են կապում, որ Եվրամիության դիտորդները Հայաստան-Ադրբեջան սահմանին կարող են ստաբիլիզացնող նշանակություն ունենալ, զսպել Ադրբեջանի ագրեսիան։ Դա այդպես է, թե չէ։ Դա ինչ-որ չափով այդպես է իհարկե, որպես զսպող ուժ նանց ներկայությունը երևի ազդեցություն ունենալու է Ալիևի վրա, բայց նաև չի լինի չափազանցել, գիտեք, մեր հանրությունը ընդհանրապես ապրում է որոշ քաղաքական առասպելներով, որ դրսից որևէ մեկը պետք է գա և փրկի մեզ, և պետք է մեր անվտանգության հարցերը լուծի, դրսից ինչ-որ մեկը պետք է գա, բայց տեսեք, թուրքական կողմը, նաև ադրբեջանական կողմը շատ լավ տեղյակ են, ինչ ճգնաժամի մեջ է հայտնվել ոչ միայն Եվրոպան, այլ ամբողջ աշխարհը, պատերազմը, կարելի է տարբեր ձև որակավորել պատերազմը, բայց դա ունի բոլոր համաշխարհային պատերազմի, հա, բանով, դեր չի տարածվել Ասիա, բայց ունի այդ բաները, հա, նմանվում է։ Հիմա ուարկել են 400 հոգի մարդ, բայց ինչքան երկար են իրանք մնալու, երբ է ավարտվելու այդ առաքելությունը, ինչ արդյունքներ է տալու այդ առաքելությունը, արդյոք առաքելության զեկույցի հիման վրա Ադրբեջանը դուրս է բերելու այն զորքերը, որ մտցրել է, գրավել է Հայաստանի տարածքը փաստորեն։ Ինձ թվում է ոչ, որովհետև թուրքերը ադրբեջանցիք միշտ օգտվում են պահից, եթե նոր պահ եղավ, այսինքն ինչպես եղավ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ որ իրանք տեսնեն, որ Եվրոպան չի կարող խառնվել, երբ որ տեսնեն, որ Ռուսաստանը, եթե ոչ թշնամական, այլ ոչ թե չեզոք, այլ Հայաստանի իշխանություններին մերժող դիրքեր զբաղեցնում, երբ որ տեսնեն, որ Պարսկաստանն էլ դժվար թե խառնվի, իրանք կարան օգտվեն այդ պահից, ինչ է իրանց պետք, մի 40 ժամ, որ կտրեն Սյունիքով մտնեն և երկու կողմից կտրեն մաս-մասանեն Հայաստանը, օգտվեն, ով այսօր խոսում Կիպրոսի մասին, այսինքն քանի տարի անցել է, պահից օգտվեց Թուրքիան, արեց են ինչ-որ արել էր, զորքերը կանգնած են, թուրքերին բերել են, և ոչ մեկ դրա մասին այլևս չի էլ խոսում։ Դա վտանգը հենց դրանում է, հասկանում եք, մենք հիմա մեր իշխանությունները փորձում են այլընտրանքային խաղեր խաղալ, հա։ Ինչ են նշանակում այլընտրանքային խաղեր։ Դե բանակցություններում տեսեք, եթե դու թույլ կողնես և գոյություն ունի այսպես կոչված ասիմետրիա, հա, ուժային, դու թույլ կողնես, դու փորձում ես կամ ինքնուրույն ուժեղանաս, կամ դու պետք է դիմես ինչ-որ կոալիցիոն խաղերի, որ ուժեղացնես քո դիրքերը։ Այո։ Եվ այլընտրանքային այդ խաղը հետևյալն է, դու եթե տեսնում ես, որ Ռուսաստանը չի տալիս քեզ այն, ինչ որ դու ուզում ես, դու ասում ես, ես կարամ այլընտրանք կիրառեմ, ես Եվրոպայից կստանամ դա, եթե Եվրոպան կամ արևմուտքը չի տալիս քեզ այն, ինչ որ քեզ պետք է, դու իրանց ասում ես, դե տեսեք, Ռուսաստանից կստանամ։ Այդ խաղը պահանջում է շատ նուրբ դիվանագիտություն և դու չես կարող բլեֆով զբաղվես, հա, այլընտրանքային խաղում, որովհետև եթե կողմերից մեկը գիտակցում է, որ դա բլեֆ է, որ դու իրականում չունես այդ այլընտրանքը, այդպիսի խաղերը շատ վատ կարող են ավարտվել։ Հիմա բլեֆ է թե չէ, չեմ կարող ասել հստակորեն, բայց այն, որ մենք տեսանք Արարատ Միրզոյանի և Սերգեյ Լավրովի հանդիպումը, որը հիացրել է շատ արևմտամետների Հայաստանում, տեսակ ինչպես Արարատ Միրզոյանը խոսեց Լավրովի հետ։ Այո, խոսեց, իհարկե, ինքը մի քիչ իրան ավելի վստահ ազգում հիմա, իրանց թվում է, որ
իմիջիալոց Ռուսաստանը թուլանում է, եւ շատերի մոտ նույնիսկ տպավորություն կա, որ Ռուսաստանը եթե արդեն իսկ պարտված չի Ուկրաինայում, բայց հաստատ պարտվելու է, որովհետեւ ՆԱՏՕ-ի դեմ չի կարողանալու եւ այլն եւ այլն։ Բայց ես ասում եմ, մենք չգիտենք ինչով է ավարտվելու։ Եվ ոչ մեկ չգիտի։ Նույնիսկ ինձ թվում է, որ ՆԱՏՕ-ի գերագույն քարտուղարը, Ստոլտենբերգը, Բայդենը, Պուտինը, ուկրաինացի միջև վերջ բոլորը չգիտեն ինչով է ավարտվելու այս պատերազմը։ Եթե մենք չգիտենք ինչով է ավարտվելու, հիմա ռուսներին ինչ որ ձևով այդ այլընտրանքային խաղում կիսաբլեֆային ինչ որ քայլեր անելը, ինձ թվում է, որ դա շատ վտանգավոր է, որովհետև այդ նույն այլընտրանքային խաղում Ալիևը ավելի ունակ է, ասեմ ձեզ, եւ դա երևում է, որովհետև ինքը հասկանում է, որ հա, դիտորդներին Եվրոմիությունը կուղարկի, հա, քննադատեցին, բայց այդ քննադատությունից այն կողմ ոչ մեկ ոչ մի բան չի ասելու իրան, եթե պա եկավ եւ իրան կօգտվեն, եւ նույնիսկ այդ դիտորդները իրեն չեն խանգարի, որ իրենք անեն ինչ որ ուզում են անել։ Այլ եթե ուզենա Ադրբեջանը ագրեսիաներ պատերան սկսել, ոչ մի եվրոմիության դիտորդ քաղաքացիական թե ռազմական չի զսպելու Ալիևին, դա կախված կլինի այլ խնդիրներից, եւ տեսեք, ինքը Եվրոպայի շահերը ավելի լավ աբավարարում իմիջիալոց, մենք տեսանք էներգակիրների առումով։ Իհարկե մենք տեսանք, եւ եթե Մակրոնը ավելի դիվանագիտական ինչ-որ ձևով էր փորձում խոսել հարցերի մասին, չնայած ինքը չնշեց արդեն Արցախը որպես տարածք, նույնիսկ չնշեց, ինքը չնշեց ինքնիշխանության ինքնորոշման խնդիրը ընդհանրապես եւ հայկական բնակչության Ադրբեջանում, հա, իրանք խոսում են ամրապնդել այդ սամանը, եւ Նիկոլ Փաշինյանի ասած 29800 այդ քառակուսի կիլոմետրի վրա ստեղծել պետությունը, որին իրանք հերվից ինչ որ ձևով երաշխավորելու են։ Բայց Ադրբեջանը գիտի, որ հերվից երաշխավորող չկա, կան միայն ռեգիոնալ ուժեր, որոնք պատրաստ են, եթե պետք եղավ, ուժային ինչ-որ գործողություն անել։ Բայց տեսեք, որ Մակրոնի հայտարարությունները պրոհայկական, հա, Ադրբեջանի ագրեսիան դատապարտող, ռուսներին մեղադրող, սադրանքի մեջ եւ այլն, Հայաստանում շատ ջերմ ընդունվեցին եւ համարվեց, որ տեսեք, ասենք որոշ կողմերից ջերմոնտրվեց, որոշ այն մարդկանց կողմից, ովքեր պաշտպանում են արևմտյան տեսակետը, նույնիսկ չեզոք մարդկանց կողմից, որ տեսեք, Ֆրանսիայի նախագահ Մակրոնը պաշտպանում է Հայաստանի շահերը, բայց մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը առնվազն չեզոք է այս հարցում, հետևաբար Նիկոլ Փաշինյանը ձեր նշած այլ ընտրանքային խաղը կարծես թե օրինակ Մակրոնի տեսքով արդյունքներ է տալիս։ Ասեմ ձեզ ինչումն այստեղ ավրիպումը, որովհետև քննադատելը, մենք ոչ թե բարերը, հայտարարությունները պետք է հետևենք, բա պատկերացրեք, եթե Մակրոնը հայերեն խոսեր այդ բանը, շատ ավելի էմոցիոնալ առումով լավ կլիներ։ Մենք շատ էմոցիոնալ ազգ ենք այդ տեսակետից, բայց ես ասում եմ, ոչ թե խոսքերը եւ բարերը պետք է հետևենք, այլ գործնականը, այսինքն պարոն Մակրոն Ֆրանսիան 2008 թվականին առաջի երկրներից էր, որը ճանաչեց Կոսովի անկախությունը։ Եթե դուք իրոք սկզբունքներով եք եւ արժեքներով եք առնչվում ձեր արտաքին քաղաքականությունում, ինչու դուք նույնը չարեցիք Արցախի վերաբերյալ։ Չէ՞ որ Արցախում ավելի մեծ է թե բարոյական, թե պատմական, թե քաղաքական, թե նույնիսկ ռազմական տեսակետից անկախության հիմքերը։ Ինչու չճանաչեցիք, ինչու հիմա չեք ճանաչում, ինչու դուք խոսքերնակ քննադատում եք, բայց ոչ մի ձև, ոչ մի սանկցիա, ոչ մի բան չեք կիրառում, որ զսպեք այլ ձևերով Ադրբեջանին։ Չէ՞ որ դուք ասում եք, տարածքային ամբողջականությունը կարևոր է, Ուկրաինայում Ռուսաստանի դեմ մենք սանկցիաներ ենք կիրառում, բայց չգիտես ինչու, ոչ Ադրբեջանի, ոչ Թուրքիայի դեմ իրանք սանկցիա չեն կարող կիրառել։ Ինչու? Որովհետև շահեր ունեն։ Եթե շահերը եւ այդպես է բոլոր երկրների համար, նույն Ռուսաստանի համար, եթե շահերը գերադասում են, ուրեմն իրանք հետևելու են իրանք շահերի, իսկ բարերը եւ գեղեցիկ խոսքերը շատ լավ հնչում, հայերը կարան ուրախանան, բայց երբ որ կգա պահը, մենք կտեսնենք իրոք ֆրանսիացիք պատրաստ են
իրենց շահերի դեմ գործել, որովհետև այս պահին պետք է շահերի դեմ գործեն եւ կաղնեն սկզբունքների կողմ։ Ինձ թվում է, որ դրա հավանականությունը համարյա թե 0 է։ Եվ պատմության մեջ էլ մենք նման նախադեպ չգիտենք որևէ երկրի հետ կապված Ռուսաստան։ Դեսեք, եթե մեր շահերը համընկնեն, երբ որ մեր շահերը համընկնում են ինչ-որ չափով, այո, մեծ պետությունները, կայսրությունները կարող են գործել, թվում է իշամես։ Դա չի նշանակում, որ 195 տարի առաջ, հոկտեմբերի ամսին, ռուսական բանակը Պասկևիչի ազատեց Երևան ամրոցը, որպեսի հայերին փրկի։ Իհարկե ոչ։ Նրանք եկել էին, որովհետև իրենք շահեր ունեն։ Ես հիմա չեմ խորանա այն շահեր ունեին Մեծ Բրիտանիայի հետ, ինչպես էին իրանք մրցակցում, հա, եւ այլն, բայց կարևոր է հասկանալ, որ կան շահեր, եթե մենք այդ չենք հասկանում եւ ընկնում ենք այդ գեղեցիկ բարերի խոսքերի հետևից, մենք հայտնվելու ենք մի պահ, երբ որ պարզվելու է, որ ոչ մեկ չեկավ։ Ոչ մեկ չեկավ։ Հիմա տեսեք, Հայաստանի շահերի հետ կապված շահերի ընկալումը հասարակության մեջ, իշխանության կողմից, ընդդիմության կողմից տարբեր են ներկայացվում եւ ամենասովորական քաղաքացիները չեն կարողանում վերջնական հասկանալ, թե որն է Հայաստանի շահը։ Օրինակ, իշխանությունը նշում է, որ մեր շահը 29800 քառակուսի կիլոմետր պահելն է, ինքնիշխան Հայաստան եւ այլն, դա է։ Իսկ մյուս մասը քննադատողները նշում են, չէ, կներեք, ոչ միայն 29800 քառակուսի կիլոմետր, այլ նաև կա Արցախի խնդիր, մեր հայրենակիցների խնդիր եւ այլն։ Հիմա հասարակությունը կարծես երկընտրանքի մեջ է հայտնվել։ Լավ չի հասկանում, հա, ինչ է կատարվում։ Հիմա որն է մեր շահը եւ ով կարող է մեզ օգնել այդ շահերը սպասարկելու առումով։ Առաջերթին շահերը սպասարկելու համար մենք ինքներս պետք է փորձենք մեզ օգնենք։ Եթե մենք չենք օգնում մենք ինքներս, չպետք է սպասենք, որ դրսից որը մեկը գալու է մեզ օգնություն հասցնի, հա։ Իհարկե կարան ասեն, բա 90 միլիոնանոց թուրքերի դեմ մենք ինչ կարանք անենք, փոքր ազգ ենք եւ այլն, բայց տեսեք, որ փոքր ազգ համատաբար Իսրայելը արաբական ծովի մեջ գտավ մի ձև ոչ միայն գոյատևման, այլ զարգացման համար։ Հիմա խնդիրը ուրեմն հետեւյալն է. մենք իրոք ինչ ենք ուզում եւ ինչ նպատակներ ենք դնում։ Ինձ թվում է, այս դիսկուրսը գնում է երևի հետ պատերազմյան առաջի հարաբերական պատերազմի 94 թվականից սկսած գնում է, հա, երբ որ նոր ինչ որ թեզեր բան եղան, որ Արևմուտքը միշտ ասում էր, հայեր, հրաժարվեք այդ Ղարաբաղյան հարցից, փակեք ցեղասպանության խնդիրը Թուրքիայի հետ եւ դուք կունենաք հավերժ խաղաղություն, նորմալ կապրեք։ Այդ ռուսնա, որ եկելա ձեզ խառնում է Թուրքիի դեմ, ձեզ անանում եւ խնդիր ունեք։ Բայց մենք պետք է մի բան հասկանանք։ Լավ, ասենք թե Արևմուտքը ճշմարիտ է, բայց նրանք էլ իրանք աշայերը։ Նրանք ուզում են Ռուսաստանը դուրս գա այս տարածքից։ Թե ով է գալու եւ ինչ անելու այս տարածքում, այդ արդեն իրանց համար երկրորդական հարց է, եւ պարզ է, որ եթե Թուրքիան պատրաստ է ռազմական օրեն իր շահերը պաշտպանել, ինչի թվում, որ այլ եվրոպական երկրներ պատրաստ են նույնը անել, հա, ուրեմն ինչ է ստացվում, ստացվում է, որ մենք ունենք Թուրքիա, այն 90-ական թվականներից խոսքեր գնում, դե տեսեք, թուրքերը այլևս են, թուրքերը չեն, թուրքը փոխվել է, Թուրքը լավնա դարել, Թուրքի հետ կարելի է համագործակցել, եւ տեսեք, Թուրքիան շուտով ինչու՞ չէ Եվրոմիության անդամ դառնալու, հա, չդարավ։ Եվ մենք տեսանք նախագահ Էրդողանին մի քարտեզով, որտեղ նույն դիրքերից ինչ որ երի թուրքերն էին խոսում իրենց երազած թուրք աշխարհի մասին, նույն ձևով ինքն է խոսում։ Նույն ձևով ինքն է խոսում։ Եվ ես ասում եմ, մեր դարաշրջանում եւ մեր աշխարհագրությունում թուրքերի հետ հնարավոր է իհարկե խաղաղություն, բայց եթե մի քիչ ձևափոխելով Գոլդա Մեյերի բարերը, եթե թուրքերը սիրեն իրենց զավակներին ավելի շատ, քան իրենք ատում են հայերին, այսինքն իրանց նպատակն է հասնել, տարածքը գրավել, այդ տարածքում հայեր են, հայերը խանգարում են, ուրեմն կամ պետք է հայերը ենթարկվեն, կամ պետք է
ազատենք հայերից այդ տարածքները։ Դա չի փոխվել։ Եթե դա չի փոխվել, ինչ կամ ուզում են մեզ ամերիկացի, եվրոպացի քաղաքագետները եւ այլն փորձեն համոզել, որ դա փոխվել է, դա այդպես չի։ Մենք տեսնում ենք փաստերը։ Եթե մեկը ասում է Միհայել Հրեայել մեր բերեմ, որովհետև Հոլոկոստը անցած գիներ, ասում է, եթե որևէ մեկը ասում է, որ ձեզ սպանելու է, ձեզ ոչնչացնելու է, մի ընկեք մեր օրը, որ մենք միջև Հոլոկոստ հավատում ենք, ասում ենք, չէ, դա այդպես չի, գերմանացին լրիվ ուրիշ է եւ այլն եւ այլն, անելու են, անելու են։ Հիմա դուք կարող եք չհավատալ, իհարկե, ոնց որ չէին հավատում 44 օրյա պատերազմ տեսանք, ոնց կարելի է չհավատալ։ Ոնց չէին հավատում հայերը 1908-ին։ Մենք ոնց որ պատմությունից ոչ մի դաշ չենք քաղում։ Եթե իրանք ունեն այդ նպատակները եւ չեն հրաժարվում, իրանք բացահայտ հայտարարում են այդ նպատակների մասին, դու ոնց կարող ես իրանց տեղը ասել, որ ոչ, իրանց նպատակները այլ են։ Ես կարամ ասեմ, ես կարող եմ ասել ինչու եւ ով է խոսում այդ խաղաղության դարաշրջանը։ Խոսում է Միացյալ Նահանգները, որը անընդհատ ողջունում է այդ համագործակցությունը, բանակցային գործընթացները, խոսում է Ֆրանսիան, այսինքն Ռուսաստանը, բոլորն է խոսում Ռուսաստանը, բայց արևմուտքը այս պարագայում ավելի գործնական է խոսում, հա, ավելի գործնական միջամտություն է ցուցաբերում։ Հիմա արևմուտքի շահերը այստեղ ո՞րն է, լավ, եթե Ռուսաստանը դուրս եկավ, Թուրքիան հայտնվեց, դա արևմուտքի շահերի տիրույթում է, թե չէ։ Տեսեք, մեզ երբ որ մենք խոսում ենք արևմուտքը, մենք պետք է հասկանանք ով է արևմուտքը, ով են այդ մարդիկ, որոնք որ մտածում են եւ ի գործ են, հա, այդ միտքը անցկացնում։ Դե այդտեղ պետք է մենք հասկանանք, ինչպես են մտածում այդ մարդիկ։ Եվ իրենց համար իհարկե Թուրքիան ավելի լավ է, քան Ռուսաստանը։ Իրանք հիմա նույնիսկ մտածում են, որ Էրդողանին հնարավոր է լինելու փոխել։ Իրանք մտածում են, որ Թուրքիան միևնույնն է մնալու է իրանցից կախվածության մեջ եւ այլն։ Այսինքն այս պահին իրանք մտածում են, որ այո, Թուրքիան ավելի լավ է, քան Ռուսաստանը։ Ռուսաստանը միանշանակ թշնամական երկիր է եւ ամեն ինչ պետք է արվի, որպեսզի Ռուսաստանը թուլացվի եւ այլն։ Կարելի ասել, չէ՞ որ Թուրքիան էլ համագործակցում է Ռուսաստանի հետ, եւ շատերը Եվրոմիությունում, Միացյալ Նահանգներում զայրացած են այդ պահերով, բայց տեսեք, որ իրանք ոչ մի բան չեն գործարկում դա Թուրքիայի դեմ։ Հարց ինչու՞։ Ինչու՞, չէ՞ որ համագործակցում է, այն էլ սեր ձևով համագործակցում է Ռուսաստանի հետ։ Բայց ինչու՞ չեն կիրառում այդ ձևը, որովհետեւ շահեր ունեն։ Որտեվ շահեր ունեն, որտեվ իրանց շահերը այլ են, այսինքն, հա, ինչ-որ առանձին գործիչներ կարող են զայրանալ, այդ զայրույթը հանրայնացնեն եւ այլն եւ այլն, բայց դա չի բերում ինչ-որ գործնական ճնշմանը, հա, որ իրանք գործնական ցույց տան, որ իրանք Թուրքիային պատրաստ են ճնշել ինչ-որ ձևով։ Դա նշանակում է, որ շահեր ունեն եւ այդ շահերը շատ կարեւոր են իրանց համար։ Այո, Ռուսաստանն էլ մեծ շահեր ունի հիմա Թուրքիայի հետ։ Մենք պետք է մեզ պարզ լիներ, սրանից մի 15 տարի առաջ նույնիսկ, որ այդ ուղղությամբ շատ լուրջ աշխատանք է, երկու կողմն էլ շատ լուրջ աշխատում է, հա։ Բայց մենք այդ պահը բաց թողեցինք, իսկ հիմա ասում ենք Ռուսաստանը համագործակցում է Թուրքիայի հետ, բայց չենք ասում Թուրքիան ոչ միայն համագործակցում է, այլ անդամ է, եւ միչեւ նա մնալու է անդամ ՆԱՏՕ-ի անդամ և ընդհանրապես եվրոպական շահերի անդամ։ Եթե մենք ուզում ենք հասկանալ այդ շահերի մի մասը, ես ամբողջությամբ հիմա չեմ բացի, որովհետև կան նաև աշխարհակաղակական շահեր, որ իհարկե Միացյալ Նահանգները ունեն Իրանի հետ կապված, ընդհանրապես տարածաշրջանի հետ կապված, բայց տեսեք, բացահայտ է։ Եվ երբ որ Մակրոնը ասում է, ոչ գազը, ոչ նավթը չեն կարող մեր արժեքները փոխել, հա՞, դա կեղծ է, որովհետև հուլիսի 18-ին, այս տարվա հուլիսի 18-ին Եվրոմիության նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայնը գտնվում էր Բաքվում, շատ ջերմ համբյուրում էր ավտոկրատ, կոռումպացված ռեժիմի ղեկավար Ալիևին, եւ ինչ էր ասում, ստորագրեցին հասկացող մեմորանդում, հա, երկ կողմանի հասկացողության, հա, գազի մատակարարման հետ, գազի, նավթի մատակարարման եւ ոչ միայն մատակարարման, այլ ավելացնելու ծավալները,
որովհետև իրանք չեն հրաժարվել այդ գաղափարից, որ այո, ինչու՞ չէ, Ադրբեջանի եւ Ղազախստանի եւ ամբողջ կենտրոնական Ասիայի կամ Միջին Ասիայի նաֆտա գազը հնարավոր է Թուրքիայով դուրս բերել Եվրոպա։ Չեն հրաժարվել։ Ես դա չեմ օրինում, դա փաստ է։ Պարոն Մարտիրոսյան, հիմա կարող ենք ասել, որ Հայաստանը վերածվել է աշխարհակաղակական տարբեր շահերի տակ բախման գիզակետի, որտեղ Ռուսաստանը, Թուրքիան, Արևմուտքը, Իրանը անընդհատ բախվում են եւ դա ինչով կարող է ավարտվել։ Մեր ապիկար դիվանագիտությունը կարաբերի նրան, որ այդ այլընտրանքային խաղի արդյունքում այո, շատ ավելի սրվեն եւ ավելի մեծ վտանգի տակ հայտնվի Հայաստանը։ Այսինքն, այլ եմ ասում, եթե դու գտնվում ես մի վիճակում, որտեղ գոյություն ունի ուժային ասիմետրիա եւ դու թույլ կողնես, առաջի հերթին դու քո դիրքերը պետք է ուժեղացնես։ Առաջի հերթին, որ դու ցույց տաս բոլորին, որ եթե պետք եղավ, դու պատրաստ ես ինչ որ տարածքներ պահպանել եւ այլն եւ այլն, որովհետեւ էսա մնացել։ Սանից արդեն Արցախից արդեն հրաժարվել են։ Այսինքն մեր իշխանությունները, հայկական իշխանությունները հրաժարվել են Արցախից։ Փաստորեն առաջի դեմքերը դեռ չէ, բայց այն ինչ որ ասում են, չնայած առաջի դեմքերը, հա, նշանակում է, որ Արցախից հրաժարվել են։ Ասում են, այս կամը թողեք մեզ, թուրքերը, ադրբեջանցիները, եւ սրանից հետո մենք ոչ մի վտանգ, ոչ երբևիցե ձեր դեմ ոչ մի գործունեություն չենք ծավալելու, համերաշխ ձեզ հետ ապրելու ենք։ Հիմա մյուս կողմը ինչ է հասկանում քո բարերից, քո խոսքերից, հասկանում է, որ դու թույլ ես, դու անգամ թույլ ես, որ դու պետք է հրավիրես դրսի դիտորդներին, որպեսզի նրանք զսպեն ուժային լուծման այդ հա փորձերը, եթե արվելու են։ Բայց ասում եմ, մեզ չեն օգնում, զենք չեն վաճառում, փողը տալիս ենք, զենք չեն տալիս, մարդ չկա օգնող, դե դրա համար էլ դա տեսեք ապիկարության խնդիր, որովհետև երբ որ դու հայտարարում ես, հանրայնացնում ես այդպիսի բաներ, մենք մանրամասները չգիտենք, ինչ զենք են գնում, սմերչ են գնում, ինչ են գնում, որ Ռուսաստանը չտվեց, ինչու չտվեց, ով էր բեղավոր, որ հետաձգվեց, այդ պատերազմը սկսվեց Ուկրաինայում, այդ զենքը չասավ, եւ այլն, մենք չգիտենք մանրամասները, ինքը ասում է, եւ մյուս կողմը էլ եմ ասում, մյուս կողմը լսում է, մյուս կողմը հասկանում է, որ իրանք զենք չունեն, իրանք զենք չունեն։ Ու միջալոց Ադրբեջանը կան քարոշական մեքենան, 25 տարուց ավել, հիմա երևի արդեն աշխատում է մի թեզի վրա։ Հայեր, տեսեք, եթե ռուսները ձեզնից հրաժարվեն, դուք կորած եք, դուք կորած եք։ Իմիջալոց իրանք ասում են, որ առաջի պատերազմում էլ Ռուսաստանն է պատերազմել իրանց հետ, եւ իրենք ասում են, մենք ամեն ինչ անելու ենք, որ Ռուսաստանը ձեզնից հրաժարվի, եւ այդ դեպքում դուք չեք կարողանալու պահել ոչ Արցախը, ոչ էլ նույնիսկ Իրավանը։ Եթե իրանց ասածը ժամանակի իրականություն կա դրա մեջ, թե չէ։ Որոշ իրականություն կա, իրանք աշխատում էին դրա վրա, եւ մենք օգնում էինք իրենց, որ իրենք հասնեն իրենց նպատակին։ Մենք փաստորեն, մեր դիվանագիտությունը օգնում էր ադրբեջանական կողմին, որպեսզի հասնեին իրենց նպատակին, որովհետեւ եթե մակրոթեզը, որը մենք կարդացինք այդ հայկական ժամանակ, հա, օրաթերթում Ռուսաստան հավաստի աղբյուր, Ռուսաստանի աղբյուրի, հա, բանը իր պատկերացմամբ, եւ դա չի փոխվել միջայլոց, եթե մենք կարդանք իր 2000 թվականների հոդվածները, դա չի փոխվել, երբ որ ինքը ասում էր, որ ես մի ռոպե լրությամբ նշում եմ Բաքվում ջարդած ադրբեջանցիները ռուսական կայսրության կողմից, չի փոխվել այդ իր աշխարհայացքը, ինքը ուղղակի ստիպված էր 18 թվին հրաժարվել դրանից ժամանակավոր, որովհետև տեսավ իրականությունը, այդ կախվածությունները անգամ մեզ համար ցավալի կարող են լինել, հա, Ռուսաստանի հետ, որ անմիջապես հրաժարվել հնարավոր չի,
Եվ ինքը դրա համար ամիջապես 18-ը ինքը խոսում էր հապկից դուրս գալու մասին, Ռուսաստանի դեմ էր եւ այլն։ Հետո եկավ իշխանության, տեսավ, որ դա հնարավոր չի, փոխեց մոտեցումը, գերազանց օպորտունիստ, հա, փոխեց, ասաց Ռուսաստան չէ, մենք միշտ ձեզ հետ ենք եւ այլն, բայց հետո եկավ մի նոր պա, եւ ինքը տեսնում է Ռուսաստանը թուլանում է, արևմուտքից իրեն ասում են, մոռացի Ռուսաստանը չիլնելու, հեսա քայքայվելու է, գնալու է, եւ ինչ որ չափով իրենք հավատում են։ Մեր իշխանությունը հավատում է դրան, որ դա լինելու է, եւ ուրեմն պա եկել է, ուրեմն էս նավից սատկել ջուր, հա, ու փորձել կտրել լողալով միջև ապ կամ միջև մի ուրիշ նավակ, այդ են անում իրանք, եւ Ռուսաստանը դիտում է դրա, եւ ասում է մեզ ճիշտ են ասում, սրանք անվստահելի են, իրանք միևնույն է հայտնվելու են, փորձելու են հայտնվել եվրոպական ճամբարում, եթե անվստահելի են, ինչու են իրենք սպասում, որ մենք ավելին պետք է անենք իրենց համար, մենք պետք է անենք այն, ինչ որ մեր շահերից է, եւ ոչ մի բան ավել։ Իսկ իրենց շահերը հիմա ռուսական շահերը, ավելի շատ, մենք խոսեցինք դրա մասին, կարճատև, ավելի շատ ադրբեջանական եւ թուրքական կողմի հետ են, որովհետեւ իրենց համար գոյատևման շահեր են դրանք, կարճատև գոյատևման շահեր են դրանք, կամ կոմերցիոն, կամ եւ այլն շահեր են, բայց կարճատև այդպես է։ Երկարատև իրանք տեսնում են, որ միևնույն է, դա թշնամի է լինելու։ Ուղղակի երբ որ դու ունես կարճատև շահ, որը որ քո գոյատևման շահերի զամբյուղումը, դու չես կարող դրանք անտեսել եւ ասել, «Ա, հայեր, հանուն են երկարատև շահերի, ես պատրաստ եմ հիմա գործել իմ գոյատևման շահերի դեմ», հա, չեն կարողանել այդպիսի բան, եւ այդ մենք պետք է հասկանանք, որ ասում են, «Բա հապկը չկա, բա պայմանագիր կա, բա էս էր, մենք հապկից պահանջում ենք», դա իրատես մոտեցում չի։ Հիմա ինչ, եթե Ռուսաստանը Ուկրաինային պատերազմ հայտարարի, ուրեմն հայերը պետք է գնան կռվեն Ուկրաինայում, տաջիկները պետք է գային կռվեին այստեղ, ինչ որ մեկը գնացել է ղրղիս տաջիկ հետ բանում կոնֆլիկտում, նույնիսկ որպես միջնորդ փորձում է երկու կողմով, ոչ, մենք պետք է իրատես լինենք եւ հասկանանք, որ հապկից մեր սպասելիքները միայն զենք ստանալը, դե սպայերին պատրաստելը, զենքը կիրառել եւ այլ, բայց պետք է սպասենք, որ ինչ որ մեկը հապկից պետք է գա եւ մեր տեղը հարցերը, մեր անվտանգության հարցերը լուծի։ Իդեպ հենց այդ ռուս-թուրքական կարճատև մերձեսման շահերի համընկման միջակայքում էլ մենք շատ բաներ ենք կործրել պատմականորեն, 1920 թիվը դրա վարվակայությունն է, շատ կարճ հարց եւ ավարտենք Իրանի հետ կապված, էլ կխնդրեմ կարճ պատասխանել, Իրանի դերակատարությունը, հիմա նաեւ հույսերը, շատերը հույսը կապում են Իրանի հետ, Իրանը ինչ կարող է անել։ Իրանը կարող է ինչ որ մի բան անել, եթե տեսնի, որ իր առաջի զամբյուղը մետ կոչվում այդ շահերը, հա, vital, այսինքն կենցնողային, հա, բան նշանակություն ունեցող շահերը վտանգված են, եւ իրանք կգործեն իրենց շահերից, իրանք չեն գալու հայերին, ասեն, «Հայեր, մենք ձեզ այնքան ենք սիրում, որ ձեր տեղը գալու ենք պատերազմել թուրքի կամ ադրբեջանցու հետ կամ ռուսի դեմ կամ եւ այլն», ոչ, իհարկե ոչ, մենք պետք է ելեմ ասում, կա այդ քաղաքական առասպելը, որ դրսի ինչ որ խաղացող պետք է գա ու կարգավորի, կամ Ռուսաստանը պետք է դա անի, կամ նա հիմա Իրանը պետք է գա անի, այո, մենք Իրանից շատ բան կարանք ստանալ, բայց մենք դա չենք անում, երբ որ ասում ենք զենք չենք գնել, բայց Իրանից փորձել ես զենք գնել, Ռուսաստանը գնում է զենք Իրանից, մենք ինչի չգնացինք, ինչի երկու տարի պատերազմից հետո չարեցինք այն, ինչ որ առաջնահերթ էր երևի մեզ համար, չարեցինք, որովհետև ձեռները բարձրացած, Ալիևին պետք է ցույց տանք, որ մենք ոչ մի ռևանշիզմ չունենք, մենք ոչ մի պատերազմական պատրաստություն չենք անում, հա, այստեղ, եւ այլ, մենք պետք է ճիշտ խոսենք, ինչ տեղի ունեցավ, այսինքն զենք գնո, եթե ուզենային գնել, ինձ թվում է, որ Պարսկաստանը շատ մեծ հաճույքով մեզ զենքը կվերջարեր, հա, կլարվեին հարաբերությունները արևմուտքի հետ, միգուցե, բայց դրա համար էլ պետք է աշխատես, դիմավանդությունը պետք է աշխատի, ինչու չի աշխատում, որովհետև դու չես կարող այդ կապիտալը ճիշտ ձևով օգտագործես, դու այն առաջնորդը չես, որին ամբողջ հայությունը հավատում է, իսկ մեր դիվանագիտությունը հաջող է այն ժամանակ, երբ որ ամբողջ սփյուռքը սաթարում է իրենց գործունեությանը։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, աշխանով ավարտենք։
հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք բանակցային գործընթացի մասնագետ, բոստոնահայ Արթուր Մարտիրոսյանին։ Կհանդիպենք։